Բարև սիրելի հայ ժողովուրդ։ Բարև սիրելի հայաստան։ Դառնացած սրտով, այս առաջնակցից ես այսօր ուզում եմ կոչ սողել ամբողջ հայությանը։ Ոբենական մի խոսք կար։ Իշ ցանես նայել կհանձես։ Այսօր Արաշնագծում կանգնած տղաներս շատ դառը իրականության մեջ են։ Որովհետև տարիների վեր ինչը ցանեցինք, նայել հանձեցինք։ Կարգելի արցախցիներ։ Դուք մեğավոր չեք այսօրվա ձեր իրականության համար։ Որովհետև մենք այլ առաջին արցախյան պատերազմից ի վեր միշտ քննրել ենք մեղավորներ կամ ամամեղներ բայց այսօր այս իրականության համար մեղավոր են կարօգովի իսկ ասեք աշխարի որ մի երկիժնա մեղավոր որ մենք հայերով չկարողացանք իրար սիրել որ մենք իրար չկարացինք գնահատել ու գնահատել այն այնինչ որ ձեռք ենք բերել արյան գնով այն այնինչ որ չկարողացանք ողնել որը որ պահել ենք նորից արյան կնոջ, բայց այսօր թողում ենք։ Ո՞վ է մեղավոր։ Հայ, մեղավոր ես դու։ Որովհետև դու չկարածիր սիրես քո հայրենակցին։ դու չկարածիր սիրես քո երկիրը։ Սրելի արցախցիներ։ Այս դարի իրանականի ան մեջ մեղավոր են մենք բոլորս մեծավոր են նրանք, ովքեր որ փայլուն գեներալի ուսադիրների ու ուսներին տարիների վեր թալանեցին ծես, թալանեցին բանակը, որը այսօր պետք է լիներ ծեր անվտանգության միակ երաշխավորը։ Այսօր շատ ու շատ ընտանիքներ մտածում են դուրս գալով Արցախից որտեղ են ապրելու։ Ինչը ճի վերաբերվում պետական աշտոնյաներին, որոնք տարիների վեր համեցին հասարակ Արցախցու արյումը ոչս կսենց արցախի իշխանությունների մասիներ արցախցի գեներալների ու զինվորականների մասիներ նրանք են մեղավոր որ դուք այսօրին հասակ որովհետև հիմա ամեն մեկը թողելով ծեր ցեփական օջախը ծեր տարիների աշխատանքը ծեր քարտնաճան ասենք այն օջախներային պատերը որոնք որ ստեղծել եք իրանք ձեր dardը չեն քաշելու։ Ձեզնից հալանածին ոչ մի կոպեկ չեն տալու ցես։ Ամեն մեկը մի դղյակ ունի աշխարի տարբեր մասերում, կնալու են ու հագիս ապրել։ Դուք իմ չարքաշ ժողովուրդ։ Նորից մնալու եք դրսերում, նորից ստեղծեք, նորից առ արեք։ Ձեր էլի արցախցիներ։ Մեր սխալներն է, է, որ մենք նորից եմ ասում, անընդհատ մեղադրում ենք բայց երբեք ոչ մի մեղադրանքի լույս ու մը չենք գտել չեն գտել ինքներս մեր մեջ չեն վերագտել ինքներս մեզ չեն գտել այն մի փաստը որ երբեք ու երբեք չպետք է ծախվել չպետք է ճանոթ բարեկամի զոհ գնալով անդրել սրան կամ նրան որովհետև մենք այդ ժամանակ վաճառում ենք մեր խիղճը այսօր Անանելի վիճակում գտնվող հասարակ Արցախցին դա ինքն pativնա։ Դա իմ մարտական ընկերների pativնա։ Հարգելներս, պատմությունը մեզ սովորեցրեց, որ այն այնինչ, որ ձերքը ելվում Արիան գնով, նա նաև պետք է պահվի Արիան գնով։ Նա նաև պետք է պահել չծախվելով աշխարում չկա այս պահին ապահով տեղ ամբողջ աշխարհն է խառնվել իրար այսօր ես սիրտս սուղակի կտոր կտորը լինում իմ մարտական ընկերների հետ եւ տեսնում ես կադրեր որտեղ որ մարտիկ շիվար թողում են իրենց տունը հազարամյակներով արցախցին չի լքել իր տունը բայց այսօր ստիպված է այսօր ստիպված է որովհետեւ հասարակ արցախցում օգոփտեցին հասարակ արծացցուն վաճառեցին մի քանի կոպեկի շոհ գնաց հաստները բայց ես ասում եմ որ ամեն ինչ ավարտված չի նաե կօրինակ մեծ շնամիները 30 տարի գալիքiserumներին ապելություն քարոզեցին Իմա շատերը կսկսեն, բայց լեր մեր տարվելությունը, որնա մենք հայ ենք, մե, նրանք turk։ Նրանք դաստիրակեցին սերունդ և սերմանեցին ատելություն։ Նույնը եւ պիտի անենք մենք, որովհետեւ, այո, իմ ծննդյան օրից իվեր ես ատում եմ turk-ին։ Ես ատում եմ իմ ճշնամուն և միինչև կյանքիս վերջի շունչը կը բիւեմ տալու նրա հետ։ Հողի կորուստը ցանը կորուստ չէ լավ պատրաստվելու դեպքում ուժեղ եւ ամուր զոր բանակ ունենալու դեպքում այն կարող է նորից հետ բերվել մարդկային կյանքան վերադարձը ով է ասում որ այսօր մերը չի վաղը չի կարող մերը լինել եթե այս ռոպագանդան անեք ձեր սերունդներին այո մենք կորցնելու են Արցախը ամտ միշտ բայց եթե ձեզնից ծնվածին որորոցից սովորած եք, որ դու ունես տուն, տուն, որ լեռների հետ էվում է այնտեղ ու դու պարտավոր ես հետ վերելու հավատացեք, այն հետ գալու։ Որովհետև վերջի վերջո Աստծո արդարության վրա ոչ մեկ թով չկասկածի։ Մենք բոլորս երես թեքեցինք մեր հավատքից։ Իմ սեփական ուժը թողած, իմ պոտենցիալը թողած, մենք տարիներ ի վեր սովորեցինք եվրոպական ռոռնկությունը ինչ է թե հեշտ է, փափուկ է, ժողովրդավար է։ Փափուկ չի լինում ոչինչ։ Պապենական մի խոսք, որ ծրի պանիրը դա Թակարտի մեջ է։ Այո, ծրի պանիրը Թակարտի մեջ է։ Գերանք ծրի պանիրն ու կանք Թակարտը։ Մենք մեծ սեփական ուժին չապավինեցինք։ Հույսներս դնելով սրան նրա վրա, սրան նրա սիրտը տակ չի լինելու մեր երկրի համար ես իմ կյանքի երկար տարիներ նվաստացրել արցախում իմ արյունը խափվել է արցախի ողի համար իմ ընկերները զոհվել են արցախի ազատության ու անկախության համար բայց մեր պայքարը դեռ չի ավարտվել իրլի արցախցիներ հարգելիներս հավատացեք Ինչ էլ որ լինի, աշխարհը թեկուս փոխվի, հայը իր գենով չի փոխվելու։ Մեր ժամանակը պետք է լավ պատրաստվելու։ Մեր ժամանակը պետք որ せփական երկիրը պաշտպանող զինվորին գնահատել իմանանք։ Մենք մեր զինվորին չենք կարող գնահատենք։ Զինվորը ինքը արդեն դարձել է միած սովորական ոան, որ sɛս ոնց հասեմ էլի, զինվոր տնելուց մարդ ոչ թե ուրախանում էր, այլ սովորական էր նայում։ Բայց դաս خاذելով այս պատմությունից մենք կհասկանանք, որ սրանից հետո ազգովի աշխարում ցանկացած հայ ինքը պարտական է իր ազգի զինվորին։ Այսօր շատ ու շատ զինվորականներ ցավով են նայում այս ամենին չին, որովհետև շատերն անցել են պատերազմի թող ու բոհի մեջով սեփական մաշկի վրա զգացել գնդակի բեկորի ծակոցը բայց պահել են ես որ շատերը մեղադրում են այն տղաներին ովքեր որ զենքը թողնում են զենքը հանձնում են ինչքան ուզում ես ուժեղ եղիր փամփուշտը մի օր ավարտվում է իսկ եթե հետևի չկա փամփուշտ զենքդ կլըրի Բայց այ հոգին սիրտը ինքը պետքա միշտ ճճաճող լինի։ Եթե ճճա, հավատացեք, ඛաղելու ենք մենք այն են արցունքը, ինչ որ ունեցել ենք ղաղ ու երջանիկ տարիներին։ Երբ գլուխները զբարծրեր, գիտենք մեր Պատվիկին։ Իսկ այսօր Պատիվը վաճառում են։ Այսօր շատերը իրենց Պատիվը վաճառում են, դրա համար էլ մենք ունեցանք այս արցունքը։ Ես լավ հիշում եմ 2020 թվականին սեպտեմբերի 27-ին գնացողը քիչ էր դուրս գալածողը շատ ինձ կասեք որ մի պաշտոնյայի արքախիվցի որ մի գեներալի որ մի պաշտոնյայի worth-ն կամ դստերը մի բան եղավ ոչ մեկին նախորոք տեղավորված էր ամեն ինչ բայց դուք հասարակ ժողովուրդ հասարակ արցախցիներ նորից խավեցիք աշքյանքի դառը պատողները Ես կոճ եմ անում ամբողջ հայությանը Եթե մեր մեջ մնացել է թասիպ Եթե մեր մեջ մնացել է հայի գենը Անտեր չթողեք ոչ մի հայի Անկախն առաջնիս նա քո բարեկամն է նա քո ազգականն է նա քո հարևանն է քույրն է կամ եղբայրն է Մենք ազգովի պիտի իրար սիրենք Երբ որ կարածանք իրար սիրենք, երբ որ կարածանք իրար գնահատենք, հավատացեք աշխարհը ցանկի կը բերենք։ Սա մեր սխալների, մեր սեփական սխալների արդյունքն է, քաղում։ Աշխարում նորից եմ ասում, ոչ մեկ մեղավոր չի, որ մենք չկարածանք իրար սիրել։ Մենք պետքա կարողանանք իրար գնահատել։ Չելի արցախցիներ, ես հավատացած եմ, որ օրերից որ մի օր Մենք բոլորս ապրել ենք նորից ուրախ, անհոգ ու երջանիկ տարիներ դժվար է լինելու։ Մի քիչ դիմացեք։ Բոլորս էլ գիտակցում ենք 2020 թվականին պատերազմից հետո, որ նույն 90-ականները նորից հետ է գալու։ Բայց ոչ թե մենք ողքի շնչվենք 90-ականներով, այլ 30 տարի մեր հակառակորդը մեր ճշնամին զինվեց եւ լուր համբերությամբ սпасեց այս օրը։ Այսօր յուրաքանչյուր հայ <th>սիբին պիտի կպնի եւ թուրքի ցիծաղումը, որով հետեւ տարիների վեր միշտ թուրքը լացել է, որով հետեւ մենք իրան լացածրել ենք։ Իսկ այսօր ինքա ցիծաղում է։ Ինչի արցունքում, մեր սեփական սխալների արցունքում։ Հայ ժողովուրդ։ Այսօր շատ ու շատերին մի հավատացեք, ովքեր բարձր բեմերի ծխրից օգտվելով հազարավոր անտանիկների օգտվելով անտանիկների այս նեղ վիճակից իրանք նորից թռի կռիվեն տալու ես չեմ հավատացել երբեք քաղաքականությանը բայց առած քաղաքականությանը պետություն չի կարող ուննել այո այսօր բոլորս մեղավոր ենք մեր այսօրվա վիճակի համար առաջինը ես սկսում եմ ողադրել ինձ մնացածներն էլ իրեն գիտեն բայց անընդհատ մեղադրելով մենք չենք կարալու հասնենք նրան այնինչ որ մեր երազանքների ու մեր նպատակների մեջ է լինելու որովհետև պետք է շուտ գտնենք լուծումը լուծումը պետք է գտնենք իսկ լուծումը նա է հայաստանի հանրապետության ցանկացած քաղաքացի մեր ու մանուկ պետք է լինեն Զինոր։ Ամենաառաջինը պետք է լինեն զինոր, նրանից հետո ըստ մասնագիտությունների։ Որովհետև միայն ռազմական պոտենցիալ ունեցող ազգը կարող է խոսել բարձր հարթակներից, որովհետև միշտ ուժերի հետ են կարծիքի ըստում, թույլի հետ ոչ մեկ կարծիքի չի ըստում։ Մենք ուժեղանալու տեղ ունենք։ Մենք ուժեղ ենք ուղակի 1-ը պետքա կա կկարանանք իրար սիրենք։ Իմ եւ իմ մարտական ընկերների կանոնից խորին ցավակցությունն ես եմ հայտնում բոլոր զոհվածներին, տանիքներին։ Եվ չեմ ցանկանում նրանց համբերություն։ Ցանկանում եմ նրանց վրեժի կրկնապատկում։ Եվ ամեն մեկի վրեժով տասնապատիկ ցասում լինի մեր հոգիների մեջ ել լավելի լծվելով վրեժով։ Ես միշտ ասում եի, ինձ լուրջ չեն ընդունում։ Այս պատերազմը, այսպիսի yezrapakum ունեցավ նրանից, որ մենք բավականաչափ չհատեցինք մեր ճշնամուն։ Մենք պետք է ապենք ճշնամուն։ Ատելությունը ինքն է նաև ուժը։ Ատելությունը ռազմական գործում դադաև կրվելու մեծ անհուն ցանկություն է։ Ատելությունը դա հախտանակի ճանապարհն է ես ատում եմ թուրքին ես ատում եմ նրան ծնվածս օրգանիզմի չէ վիմա եւ միջով կյանքիս վերջ իշքան էլ ուզում աս խոսանք իշքան էլ ուզում ասենք միև նույնն է հայ ասք քո փրկությունը քո зерքի ուժի մեջ է քո դաշնակիցը պետք է լինի մի միայն քո զենքը ուրիշ ոչ մեկ թողնենք մեր պատմական սխալները հույսներս ուրիշի վրա դնելով միշտ փրկություն աղերսելով ոչ մեկի սիրտը քո համար չի ցավալու ղերտերությունները եթե շախ չունենան քեզանից ոչինչ չեն անելու շահի համար ամեն ինչի պատրաստ են դրա համար պետք է ազգովի դառնալ զինվոր ազգովի երբ կդառնանք ցինվոր այն ժամանակ մենք կխաղենք հաղ հաղթանակի պատուգները ոչ թե մեկը վիզա հաստատցնի ջոպեր քշի մյուսը մտածի այսօր ի՞նչա ուտելու մեկը երեքեն հակնվի ուտի խմի սպահանջի այն մյուսը ըգին մտածի թե եր իրա պապան կամ մաման ի՞նչա վերելու որ ինքը կարան արцоկ կբերեն մի բան որ ինքը ուտի երբ որ կվերանա олиգարխյան երբ որ կվերանա ծախուտեսակները երբ որ հայեք սկսի մեկ-մեկին հարգել ու ընդունել իր բարեկամ, իր քրոջ ու եղբորպես ծնկի べるելը հեշտ է ես նույնիսկ ասում հողի կորուստը դա դեռ վերջնական չի այն այնինչ այսօր մերը չի վաղը կարող լինի մերը դրա համար պետք է զինվոր դառնալ ազգովի լցվել վրեժով եւ նույնն անել ինչ արեցին իրենք դեռ 10 նապատիկ 20 նապատիկ ավել հարգելի հայ ժողովուրդ աշխարում ապրող 10 միլիոն հայցում այս դժվար եւ ծանր օրերին ես խնդրում եմ բոլորիցս բաց չթողեք արցախցի ընտանիքներին 9-ը կան, որ ծայր Հայաստանն իրենց ទីկունքինը։ որ ծայր Հայաստանում նրանք տանտեր են, որ ծայր Հայաստանում նրանք հայ են։ Ես խնդրում եմ բոլորից, ով ինչ հնարավորություն ունի։ Մենք էլի պահելու ենք մեր սահմանները, մենք Հայաստանը պահելու ենք։ Բայց ներսում խորը ទីկունքում տարապած ու ցավ գրող մեր հայրենակիցներին մենակ չթողեք ես կանծում եմ աշխարի բոլոր հայցանու դիրություն անենք միմյանց եւ հաղթանակը կլինի մերը նորից սկսենք անտեսել նորից սկսենք մտածել կոմերսանտի հոգեբանությամբ շահով իմ համար լավը լի մնացածի համար ոչ նորից քաղելու ենք նույն պատմությունը հայ... Ուկը կործանեք, ենն են, ինչ ունենք։ Ես բոլոր հայերին կոճ եմ անում։ Թողնել անձնական եւ սեփականambիցիաներ եւ սկսել մտածել պետականամետ մտածելակերպով։ Ին այն, այն ինչ վնասում է պետությանը՝ մի արեք։ Զինվեք, դառեք ռազմական։ Հանուն մեր երկրի, հանուն պետության, հանուն հայ ժողովրդի։ Ես ուզում եմ բոլոր հայերին ասել այսօր նայեք մայրիկ ֆիլմը երբ նավի մեջից հայկական ընտանիքը դուրս է գալիս եւ ապաստանում Ֆրանսիայում հիշում եք նրանց փաստաթղթերի մեջ ինչ էր գրիքվում անհայրենիք մեր ցավալի բանն է աշխարում կա 5000-ից ավել ազգություն 200 քանի պետություն բայց մենք փոքրատի վաստ կլինելով այսօր ունենք մեր սեփական պետությունը դա է եղել է տարերի տարիների պայքարի արդյունքը այս ժամանակով երբոր թασիպ կար երբոր հայի գենը խոսում էր իր մեջ ոչ թե աղերսում էին եւ այլն եւ այլն այլ, ասատություն կամ չգիտեմ ինչ այլ կրվում էին որպես հայ ապրում էին որպես հայ իմ ու քո չեին անում կոմերցիայով չէին զբաղվում չէին խփում մեկը մյուսին մեկը մյուսի համար ցավում էր մեկը մյուսի համար հոգում էր դրա համար էլ հարգելի հայ ժողովուրդ այսօր վերջտանկ կապիտուցանա եւ սկսենք պատրաստվել ազգ դարի զինվոր Ասկ ոչ մեկից բրկություն չաղո, չաղ, մուրաս։ Ոչ մեկ քեզ բրկության հույս չի տալու։ Աշխարհի ստեղծման իսկ սկզբից միչև օրս խաղաղության գորտոնը մի միայն մի գրված է եղել թղթի վրա։ Բայց իրականում խաղաղությունը պարտադրում են զենքի միջոցով։ Զենքի գորտոնը երբեք չի ավարտվել ու չի լավարտվի այս աշխարհում։ Ասկ, հայություն, դարձեք զինոր։ Բոլորը դարցեք զինվոր։ Ով ց կարող է։ Դարցեք զինվոր։ Ու կը լսեք Բորեն ու Լացը։ Եର୍твоում եմ աստով։ Էս ամեն ինչը անելուց հետո մեր հակառակորդը, մեր ճշնամի շանսեր չի ունենալու բայց քանի որ ամեն մեկս հիմա մտածենք մեր անձնական շահի համար հավատացեք նա ունենալու են նորանոր հաջողություններ դրա համար թողնում ենք ամեն ինչը ամեն մի հայ պետք է մտածի իր պետության համար եւ պետական ամեկ մտածելակերպով ոչ թե խնամի ցանոթoverline կամ հասկացողությամբ մերés ինչը ընդրությամ առաջնուա բանը առաջադրվում է Արեք սրանց ընտանգ։ Մեկը մեկի ախբորը, մեկը մեկի լավ ախբորը, ախբոր ախբերների լավ ախբորը դրաмар խաղացին էս արྩունքը։ Տուժում է ով հասարակ գյուղացին, հասարակ մարտը, հասարակ հայը։ Պաշտոն ունեցողը միշտ էլ շահում է։ Բոլորի ցանկանում եմ որ Աստուածը զորավոր խաչը միշտ պահապան լինի ձեզ բայց հասկացեք խաչին ու թխտին տեղ տալով բրկություն չեք ունենալու տեղ տվեք զենքին զենքն է ձեր միակ դաշնակիցը պատերազմող երկրի համար շուրջ բոլոր մուսուլմանական երկրներով շրջապատված երկրի համար եւ տվյալ երկրի քաղաքացու համար ամենամոտ դաշնակիցը դա զենքն է կունենanak զենք բռնելու կարողություն կթելադրենք չեք բռնի զենք ենք Արցախցիներին մենակ ու անտեր չթողեք հարուստներ աշխարհի հայություն խնդրում եմ ձեզ մենք պահելու ենք այս երկիրը